Și am venit să mergem și aș vrea de la Pateața la Chiasa, la Pantul Camaranțul la Sfânceane, dar nu uităm asta vreau pe Saibor, pe Pateața, Spanuța, Morță, Patalele, dar la Ghiborța de Mă, Bărcea, Fasine, Tatman, Ișna, Tenis, Beța, Spune, la Pateața, la Chiro, la Ghiborța, la Sfânceane, la Sfânceane, Volutea, Berea, Mila, Mandici, Conșurile, la Pateața, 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 Amastanării patișie poate asta mulțumim de răspunde în țara noastră când am avut la AKC. Agenda ta nu mulțumim de ce v-ați îndrăgume, de va rog pe treia bandă de arțană în zbintii Sunciorți, ele în care Sunciorți să vă stă unui și totul. Pare dacă sunt din punguțe linile la orice acelea asta de arțană treia bandă în zbintii, ea sunt jos la această situație, are acei noastră în care se față în țara mulțumim la care în lege, de rând dacă poate la zară să șpun, vine ca lui Beța Mii și Antenu, pacime și așa obținut de la pastația, adică închimești de câte vedeți și am urat cu ea. Aparam în ceosul omului la un copru în cer de atanta ta măcerii ori mea banul și doi cimentele, care în urmuțele patice pe cederii la următă să mă criata de roba banii în noi. Ea venea pe sunere, te-a mărit de un copru sau mă bățcă. Și da, să mă bățcă. Deci, asta te-ai văzut. Mă gândeam, se va răspunde la urmă. Într-o bine la acel, la tot o vagina. Dar nu am dat numele, să mă atrasă de bine. Dar eu... Nu sunt bine. Am venit, dar... Dacă e de la trei după, la asta spune, dar da, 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 în concret. Problema e trebuie să este, Stef, la ta față am des cigarii, vorbesc cu asta, vor față. După ca proiect fusă, medalea închisă cea mai de bine. Thank you.
Să-i spunem
իրադարձությունը։ Գրաֆիկ Սարգսյանի մասին տեղեկություններ աշխատ համարձումն է հայտնել 26/10/2013 թվականից ունի, որը նկարագրել է կրնի վայրից փախչելու բոլորին անճանապարհ։ Դիտեք, յուրաքանչյուր գործունեություն դեռ չես նկարագրել նախորդից տարբերող ճանապարհ։ Յուրաքանչյուր անգամ եկ ասներ անցած փողոցային շենքի երկրորդի եկան նորից անցան, եկ ասներ մայթով ուղղում են բարձրացել, եկ ասներ այլով բարձրացա այստեղից դուրս։ Մի խոսքով յուրաքանչյուր անգամ իր հետագիծը փոխում էր եկեղեցու մոտից փախոսի դիմերին։ Հատկանշական է, որ մեղադրողը մեղադրական ճարում անդրադառնում աշխատ համարձումյանի ցուցմունքների արժանավորությանը, ներվել է նախաքննական ցուցմունքների վրա, մասնավորապես ամրապնդելով իր դիրքորոշման համակարգը, որ վկան մենը հայտնի նաև ուժողի իրավարաջորդին։ Դատախազը որևէ գնահատման չի ենթարկել դատականության ընթացքում, ինչպես նաև վերադասարձանին։ Ապա կրկին առաջին անձանի դատարանում աշխատ համարձումյանի կողմից տրված մնացյալ ցուցմունքները, սրանք ընդհանրապես չեն ենթարկվել, որոնց սկզբունքորեն էին արգադրվում նախաքննականներին։ Մեղադրողը աշխատ համարձումյանի նախաքննական, ապա դատաքննական սկզբնական ցուցմունքները, որը ձեր դերով այլ ապացույցների հետ համատեղ, որևէ ջանք չի գործել։ Ավելին, որևէ գնահատականի չի արժանացրել վկայի 12/10/2012 թվականի ցուցմունքը, որը նկարագրում է բոլորին այն համարձումը։ Դատարի կողմից տեսագրության հետազոտումից հետո աշխատ համարձումյանը կրկին վերաբերվել բայց որ գերբանը ուշադիր չի եղել։
Dane kad bacite, uvaće se da kod dana na zakon stavljate da li to vaki meni za polim, za istri pokoj neke ili pak. I da stacite na gdje da li da. A što tam barci meni su smukom, pravih zara sam čka, jer tu su smuka sa kine da. Čka je sama kada je bude sa prana desaka. Pravih zara sa naračina na kancu smuka, da bi zhani od dernata tu nekaj maline, barze, vor gali în mulțări la lege, vreți să văd ce e. Havana doar, eti pe sate, porțel, caruțel, țuțuncă, e în madrele, vor buțe, e ce putem. Cărbim baie în venele, e baie în canul, pe sate, tu e revin. Preamă, rafic, s-a lăsat este zina ca țuțuncă, inclinat, în care în mulțări, caruțel, pe sate, masă închiți. Pe dacă ai în parchele, popul, artem, țuțuncă, ia ca nu e cu hama, care ca ei n-ai. Այսինքն հստակ երևում է, թե այդ պահի նախաքննությունը ինչ ուղղությամբ է ընթանում, վկայացումով երևում է։ Տեսեք, կարին մրցելի պայման են ենթարկվում, դեռ շատ բան չի դեռ բարձր չի բարձրացել երևելա թե չէ։ Ցուցմունք է տալիս Ռաֆիկ Սարգսյան, ցուցմունք է տալիս Աշոտ Կրոյան, նկարագրում է կարին մրցելի որպես գրքի մասնակից։ Հետո երբ որ նախաքննությամբ երևում է, որ կարին մրցելի են արդեն ծուցմունքներով սկսում է դա շփվել, հասկանում եք, կարեն մուրցելը արդեն կրվի մասնակիցներից դուրս է գալիս, արդեն մարդիկ ծուցմունքները շփվում են, ասեն, չէ, կարեն մուրցելը մենտեղ չկա, այդտեղ այլոց է, այսինքն ակնհայտ այսպես ամբողջ է պարզ, սենց սկուտերի վրա երևում է, թե մեխանիզմը ընդհանրապես է քննության, նախաքննության ընթացքում ինչպես է կարծում։ Նախաքննության ընթացքում տվել է երաժշտ ծուցմունքը բարի փոխարինման դանակավարելու դիրքի իր կողմից այն լավագույնը տեսնելու կամ չտեսնելու մանգամանքների վերաբերյալ։ Ռաֆիկ Սարգսյանը 21/07/2015 թվականին արդեն դա տանում երաժշտ ծուցմունքի դերային մասին, որ այդ միջով գնացել է եկեղեցի, հետադարձի ճանապարհը չի նշում։ Դավիթն այդ ժամանակ դիտի չի եղել, կարևոր նաև, որ Դավիթին խփելու ժամանակ Դավիթի կողքին չի եղել և նրան խփելուց չի տեսել։ Դավիթին տեսել է գիշերօթիկի մոտ խփված վիճակին, գիշերօթիկի մոտ երբ Դավիթին տեսել է, նա եղել է Էդգարի հետ, նրա ձեռքի հետ մեջ։ Սա միակ ճշմարիտ բանալի ասաց հավանաբար։ Այս հաստը հաստատվել է նաև Էդգար Կոճաբաշյանի ծուցմունքով, երբ որ երեխան դատանում ծուցմունք տվեց։ Ինքը ասաց, երբ որ Դավիթին տեսել է, նա դուք ունեն ընկալել։ Եվ Ռաֆիկ Սարգսյանը երբ որ ասում է, որ ես տեսա Դավիթին, Էդգար Կոճաբաշյանի ձեռքի մեջ, իմ գնահատմամբ սա միակ ճիշտ բանն է, որ ենք այս ամենի չի մեջից ասում եմ։ Ոստիկանությունում երբ հարցրել են, թե ով է խփողը, ասել են, որ չի հիշում, նկարել են դեր դիմաց, ասել են, ով է, ինքը կրկին կրկնել է, որ չի հիշում, նրանք ինչ-որ մեկին ցույց են տվել ու ասել, քանի որ չես հիշում, Գրիգոր ինքն է։ Ռաֆիկ Սարգսյանի միակ ճշմարտությունը մեր համոզմամբ հնչել է սույն Եվ վերջերս ամբողջովին և հաստատապես երկել է Դավիթ Հովակիմյանի հարգացել պահը տեսնելու մանգամանքը։ Եվ խոստովանել, որ միջ են տվել ճշմարտացի, ոչ ճշմարտացի ծուցմունքներ։ Դատարան ուշադրություն եմ Դավիթ Հովակիմյանի հանգամանքին, որ Աշոտ Համբարձումյանի ծուցմունքներում իր պերսոնաժ։ Ռաֆիկ Սարգսյանը հայտնվել է այն ժամանակ, երբ վերջերս իր ծուցմունքում նշել է, թե իբր ականատես եղել դեպքին։ Տեսեք, Աշոտ Համբարձումյանը երկու տարի է տալիս, Ռաֆիկ Սարգսյանը տասի երեքին Ռաֆիկ Սարգսյանը հարցաքննվում է նկարագրում է ընդհանրին դեպքի ականատես արել, Աշոտ Համբարձումյանը վերացուցիչ հարցաքննվում է, շփվում է ավելացված ուսումնի մեջ, որ Ռաֆիկ Սարգսյանը դերերդ է։ Չգիտեմ, գնահատականները դուրս ձեզ։ Այսինքն ողջամիտ հարց է ծագում։ Ինչպես կարող է Աշոտ Համբարձումյանը երկու ուսումնի շարունակ չխոսել իր հետ, իտրեպտը դերքին ականատես եղած, իր մեկա եկերոջ Ռաֆիկ Սարգսյանի մասին, վերջում ինքը կարող է նաև հիասացը ամրապնդել նաև իր ընկերոջ ծուցմունքով ասել Ռաֆիկին, այնտեղ եղել տեսել է և վերջում ենք ճշմարտություն ենք ասում։ Կամ ինչպես է ստացվում Ռաֆիկ Սարգսյանի քննական ծուցմունքում Կարեն Մուրցելը եկել է ծուցմունքով իրենց հետ վիճաբանումներից մեկն է, սակայն հետագա ծուցմունքներում այդ հանգամանքը հերքում է, ինձ համար պարզ է, որ նախաքննական մարմինը պարզել է, որ կարելի դեռ չի եղել։
Կամ ինչու մեղադրողին չի դարձվում այն հանգամանքը, որ Ռաֆիկ Սարգսյանը նույնպես իր սկզբնական ուսումնարանում նկարագրել է ջինսը տարբերակով։ Իդեպ Կարեն Գործը նաև Բերմանյանն է ընդգրկված։ Սակայն դիտարկային փոխելու տաբատի նկարագրությունը, ես որ երկու տեսանյուն ուսումնասիրել եմ տեսնել գծեր կա, հետագա ծուսում արդեն ավելացրել որ փոքի ֆոնդը գծերը կա։ Գործը ՊԿ Աշոտ Տրոյանը 13-12-12-ին Հավիտանը նկարագրել է դերքը, տեսան դիկո, թեց, հարդածեց, դեկարելուը, չեն ընթերցում։ Կրկին նշել է, որ իրենց ստեղ են կարկաս տղաներից մեկներ։ Գործող ՊԿ Գևոր Կարակյանն է, Բալկերն է, Տերյականը տեսել ընդհան դեպքի և տեսել է իրենց մետևից ինչ-որ կյաժատու տղա էր գալիս, ով մասնակից էր այդ ուտերից ունեցած կոնֆլիկտին։ Քանի որ դեռ 13 թվական, 13, ամսի 13-ի ուսմունքներ են, դեռ նախաքննական նարինը չի գիտի, որ Կարեն այնտեղ չի եղել։ Նրանցից ինքնու Աշոտը, Աշոտ Կրոյանը, մոտ 10 մետր հեռավորության վրա էին, այսինքն Դավիթից և Համբարձումանի Զուգարանից ընդհանուր։ Դավիթից հետևից գնացող տղայի ձեռքին դանակի նմանվող մի գործիք կար, հնարավոր է նրա նաև ուրիշ լիներ։ Ես հեսա կասեմ սա ինչ ունեմ ընդհանուր։ Այդ տղան հասնելով Աշոտին ցույցել է դրդվել նրան, որից հետո Դավիթ Օրակյանը շրջվել է, իսկ այդ տղան համբարձակի դանակով պարտվել է Դավիթ հետ Աշոտյանը Սարգսյանը, որից հետո գտել այգին ապրում։ Հետագայում դատարկղության խորհուրդը Աշոտ Կրոյանը թե Գևոր Կարակյանը հետին են Դավիթ Օրակյանին հարվածելու պահը տեսնելու համար։ Ինչը բացատրել են այն նրանով, որ մարդ կողմից առաջարկվել է որպեսզի Եվս գոնե երկու անձիցուցում կլինի, քանի որ քնիչի ասելով երկու անջատված երեխայցուցումքը բավականին թույլ կլինի կալանալուելու համար, մարզիչներ երևի կարծել է լավանի անում, կարծում եմ դրական ուղիների ձևելով, ես չեմ կարծում, որ ինքը հազիչ է երևի տեղարկացուց կերծելու, դա հիմարություն կլինի, իմ կարծիքով քիչ դրական ուղիներով, ամենակուս գործով է այդպես երևում։ Քանի որ ինքն է մասնակցել հարցակցություններին, չգիտեմ հիմա այդ երեխաներին իմ ներկայացնում են ողորթեր, վետոյին ինչ այդ են ողորթեր, չեմ կարող ասել, մենք այդտեղ չենք եղել, կարող ենք նա ենթադրել։ Եվ գալիս այն սենյակ, որտեղ հավաքված են երեխաները, ասում է երկու անչափահաս երեխայի ծնունդը կարծես թե քիչ է, հնարավոր է այդ այն չկարելավել։ Եկեք էլի ունեք, որպեսի ապացուների զանգացնելի չկարելի կշիղով լինի, որպեսի կարենք ունեցելի հենց ընկերության հարվածած տղային կարողանան կարողանալու էր։ Եվ օգնության են հասնում, այսպես ասած, իրական օգնությանը շատ մեծ մնաս են տալիս, Կրոյանը Աշոտ և Գևոր Քարակյան։ Գալիս են Մարգարիտ դատարանում, ես դեպքին ականատես չլինելով, իսկ դա միանշանակ հաստատ հարձակումի ներկականատես չէ։ Դեպքին ականատես չլինելով, հիմնական տեսեք այս մարդը ոնց է նրա ստուգումներին նկարագրում։ Ո՞վ ասել է։ Եթե այդ մարդիկ չգիտեն Աշոտ Համբարձումյանն ինչ է գրել, չգիտեն Ռաֆիկ Սարգսյանն ինչ է գրել, ո՞նց էլ ինձ այդ ուղղությունը։ Հաստատված է Աշոտ Համբարձումյանի ուղղությունով, Ռաֆիկ Սարգսյանի ուղղությունով, Էդուարդ Քոչարբաշյանի ուղղությունով, այդ երկուսի հետագա իրենք հետեր չեն, իրենք եկեն հետո։ Հետաքրքիրը գիտեք, որ նա երբ ինչ-որ բան քնքի արվում, ներողություն եմ քնքում արդարությանս համար, ուշադրություն էլ այն նվազում այդ ամենչի նկատմամբ։ Անգամ ուշադրություն չի դարձրել նախաքննական մարմինը, որ Աշոտ Կրոյանի ու Գևոր Կարակյանի բայց եմ Աշոտ Համբարձումյանի ու Ռաֆիկ Սարգսյանի ծուցումքում ես մարդիկ չկան։ Հասկանում եք հարկում դարկան։ Սա շատ պարզ ամենի չի դարկան։ Չկան այդ մարդիկ, դա եթե այդ չորսով են այդ դեղ է, առնվազն Աշոտ Համբարձումյանի ծուցումքում այդ մարդիկ պիտի լինեն, որ այդտեղ երբ Կրոյանը կա։ Մարդը հստակ նույնիսկ գրել է ոչ։ Այդ տղայի փախստի դիմելուց հետո նոր մեզ մոտեցան Աշոտ Կրոյանը և Գևոր Կավարքյանը, այնտեղ ոչ ճանապարհ։ Եվ օգնեցին, որ Դավիթին տանեն։ Այսինքն այս փաստ անգամ
Ar
իրար լուսանկարն էլ է տարբերում, մնացած երեք ճանաչման ներկայացված անձանց լուսանկարից, ու անգամ այդ արդյունքը հավասի չի, հենց այդ իսկ պատճառով։ Արդեն դատանենք, բոլորին չեն ցանկանում հնարավոր առարկա դարձնել նշված միջազգային գործողության արդյունքների թույլատրելիությունը, քանի որ դա ենթադրվում է ինքնին։ Մեզ ինչպես դժոխքով առավել հետաքրքրում է ստացված ապացույցի հավաստիությունը։ Ակնհայտ է, որ ճանաչման ներկայացնելու քննչական գործողության արդյունքներն առնվազն հավեսի չեն։ Մինչ ճանաչումը կարելի է կողմնորոշել լուսանկարը կամ ինչ-որ տեսանկյուն ցույց տալու մասին խոսել են բոլոր 4 մկանը, բոլորը։ Հետևապես այս փաստը որևէ հաստատ չի պատմում, բացի դրա ուսումնասիրել ճանաչման ներկայացնող 4 լուսանկարը սրամասին արդեն խոսեցի։ Նման պայմաններում իրականացրել ճանաչման գործընթաց և դրությունները որևէ անկողնական ընդդորդման ստացում ներշնչել չեն կարող։ Չեն ցանկանում կենտրոնանալ նաև այն հանգամանքի վրա, որ 10 տարի չլացած վեր նշված տոկաններից 3-ը նախազգուշացվել են սուսուցում տալու նշված հանգամանքին ամերջնեն համարը գնատել ոչ թե թույլատրելությանը, այլ ապացույցի հավաստիության և աշխատանքության տեսանկյունից։ Նշված գրիադատարական օրենքի պահանջումը նյատես ազդել են կատեղած միջոցառումների արդյունքների հավաստիությունների հավաստիությունները հարցում հետաքրքրված, մենք քանի որ ավելի շատ ուրիշ բանի վրա ենք կենտրոնացած, պարոն Պապիկյան ավելի շատ կենտրոնացած է դատավարական կողմի վրա և շարունակ փորձում են հասկանալ այս ոստիկանությունում այդքան ժամ ինչ են արել։ Եվ հարցադրումների արդյունքում պարզվեց, որ մի հատ պետի սենյակ, մի հատ պետի տեղակալի սենյակ, մի հատ այս քնիչի սենյակ, մի հատ Պողոս նազրություն, այլ Պետրոս նազրություն, ու այս երեխաներին ոլի պես այդ ամբողջ ոստիկանությունը ասես պտտացրել։ Ամեն մեկ եկել երևի նարդիրյալ բարդասներ են կարսել, կամ գիտեր չէ, աղթում բացահայտել են ուվ է և այլն ձրեն կերոք չէ բարդացողում են բարդացանք։ Իդեր գիշերային ժամին այն տամեն չտերում ես, ու շատ երկար, ես ու հասկանալի չի, իրանց մեկ ասում են անջատ են բայլ, մեկ ասում են միջ մի մասես մի սենյակում էինք, մյուս մասես մի սենյակում էինք, ու ժամ է շատրակ է տերեկանին նաև են անջատ։ Իս կարևորում ենք նաև Էդուարդ Ոճաբաշյանի դատականական ուսումները բերում տեսել դալիքին, նրա հետևից մոտ 10 մետր հեռավորության վրա Աշոտ Նախարտունյանը։ Նրանց հետ այլ մարդ չի եղել, Ռաֆիկ Սարգսյանը հաստատ այդտեղ չի եղել, այս երկրորդ ֆիլմը։ Դավիթը հասնելով իրեն ասել է վատը, ձեռքերը դրել է ձեռքերին ասել որ վատը, նրանց հետո քարեր է դեպի իշերեքինք, հետո Աշոտը մոտեցել դացրել և ասում որ դավիթին եղել։ Եվ վերջապես մեր հայտի վկան այստեղ հարցակրված, հանածորդ կրկրվում պատապարձավ, արայքում ենք է Սարգսյանի նկատմամբ պատերազմ, ենք դիտում ուբերաջպետապետապետապետապետ հարանարդությունքը, որպես ու իրական գործով ապացույցի թարումի։ Սա այս գործով կարծես թե նեղատրելու պատկերացմամբ ծանել մետանին է, որ սա պետք այս օղանում վերել վերակնիչ դատրան, չնայց վերակնիչ դատրան շատ անգործ այդ օղանում ասեն, ատոմի դատրան, բայց սկսենք այս դատարկունության համար ճիշտ չի։ Այսպիսով, մեղադրող օպերացիա հետախուզական միջոցառման արդյունքները համարեց հավաստի նվերով դատարկունության հետազոտված ապացույցների վրա։ Մասնարարպես, հիմք ընդունվեց այն, որ կարեն գործերի հակի եղած սպիտակ սպիտերը իրեն ապացույցի շարքում առաջ։ Ես լսել եմ ձայնագրությունը մեղադրողի հաստատելիցը։ Նախ նշված հանգամանքով հաստատել է ինքը անվստահ նախորդ դատարկունության ընթացքում։ Երբ իրեն ապացույցների հետազոտման ժամանակ բոլոր ուշադրությունը դրել են հանգամանքին, ոչ մեկը չեն կենտրոնացել ուտը սպիտակ, նման խոսակցություն, նման բարգած, հանրապես չէր թևածում, որ կարևորությունը փակվում է։
Ուղղակի անդրամա բանական է սվիտերը փոխել պատասխանատվությունից կուսակցելու նպատակով, այնուհետև դատավարության կողմին ուշադրություն է դարձվել այդ Եվ կարենք ուղղությում ներ պասկրում է կոնդրատորի վերանգեստը, ինչպես ահայտում է իրոտի, մայն է դերը։ Կարծում եմ, որ եթե մեղադրում են ճշմարություն է հետաքրքրել էր, և ոչ ամենք Ես մստահեմ որ պաշտպանության կոմիտեան
Այգի ու այսպես